Սիրելի հայրենակիցներ, ես մոտեցել եմ այս ամբիոնին, որ երկու լուր հայտնեմ ձեզ, մեկը լավ, մեկը վատ, սկսենք լավից։ Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, հպարտ քաղաքացիներ, շնորհավորում եմ ձեզ։ Դուք ոչ միայն 3 միլիոն վարչապետերն եք, պարզվում է ձեր 80%-ը նաև հերոսներ են։ Շնորհավորում եմ։ Հիմա վատ լուրը։ Դուք հերոս եք, բայց հերոս եք ԿՊ-ի բացատրական բառարանով, որովհետև եթե սովորական բացատրական բառարաններում սահմանադրության 80-րդ հոդվածի 6-րդ կետում հստակ սահմանվում է, որ յուրաքանչյուրը պարտավոր է մուծել օրենքին համապատասխան սահմանված հարկեր, տուրքեր, կատարել պետական կամ համայնքային բյուջե մուտքագրել պարտադիր այլ վճարումներ, ապա ԿՊ-ի բացատրական բառարանով դա մեկ բառով կոչվում է հերոսություն։ Բոլոր լեզուներով հերոսությունը դա մարդու գործունեությունն է, որը համապատասխանում է ժողովրդական զանգվածների, առաջավոր դասակարգերի շահերին և պահանջում է անձնական քաջություն, տոկունություն, անձնազոհություն, անձնազոհ պարտականություն։ Բայց ԿՊ-ի բացատրական բառարանով հերոսությունը դա հարկ վճարելն է, ընդամենը։ Ինձ համար հերոս է Մոնթե Մելքոնյանը, Վիկտոր Համբարձումյանը, Թաթուլ Կրպեյանը, Վահագն Ասատրյանը, Հրայր Հովակիմյանը, Ռոբերտ Աբաջյանը, Մխիթար Գալեյանը, Աբգար Նազարյանը։ Ձեզ համար հերոսը Հովիկ Աղազարյանը, Հայկ Կոնջորյանը, Արթուր Հովանիսյանը, Վահագն Ալեքսանյանն է հերոս ձեր համար։ Մարդիկ աշխատում են և հարկ են վճարում։ Բայց եթե իրենք շարքային հերոսներ են, Նիկոլ Փաշինյանը, Արարատ Միրզոյանը, Վահե Հովանիսյանը ազգային հերոսներ են, որովհետև իրենք ավելի շատ հարկ են վճարում։ Ավելի շատ հարկ ես վճարում, դառնում ես ազգային հերոս։ Գիտեք խնդիրը ո՞րն է։ Խնդիրը ոչ թե այն է, որ դուք փորձում եք հարկ վճարողին հերոսացնել և պետական այդպիսի քաղաքականություն եք ուզում որդեգրել, ոչ ամենևին, դուք ուզում եք իրական հերոսներին արժե զրկել։ Դուք 2018 թվականի իշխանապողության առաջին օրվանից ստանձնեցիք արցախյան ազատամարտը և արցախյան ազատամարտի հերոսներին արժե զրկելու, բարոյապես բարոյա լքելու գործընթացին։ Սասուն Միքայելյանը, ով այն բացառիկներից էր, որ մասնակիցներ եղել արցախյան ազատամարտին, այնքան հեռու գնաց, որ հայտարարեց, որ 18 թվականի իշխանապողությունը շատ ավելի կարևոր էր, քան արցախյան ազատամարտը։ Դուք 18 թվականի առաջին օրվանից հետապնդել եք, բանտարկել եք, կտանքներ եք ենթարկել ազգային հերոսներին, արցախյան ազատամարտի մասնակիցներին։ Դուք դրանով ոչ թե օրինականություն եք հետապնդել, լավ բան է օրինականություն հետապնդելը, դուք փորձել եք հասարակության մեջ սերմանել մի տեսակետ, փոխել կոդը, որ գիտեք ինչ, այս 20-25 տարիների ընթացքում ձեր հերոսները այնքան էլ հերոս չեն եղել, ոնց որ պատկերացրել եք։ Մոնթե Մելքոնյանը ձեզ համար հերոս է, թե հերոս չի։ Դուք ինձ կարող եք պատասխանել մի պարս հարցին։ Պետությունը ինչ է անում, երբ որ համացանցում տարիներ շարունակ մարդկանց անձնական էջերը բլոկավորվում են Մոնթեի նկարը տեղադրելու համար։ Մի բան անում եք, չեք անում, ոչ մի բան չեք անում դրա համար։ Բայց այս հարցը հերոսների, իրական հերոսների կամ հակահերոսների մի հատ շոշափելի կետ ունի, բացի արժեհամակարգայինը։ Այո, հերոս են ձեզ համար բոլոր են մարդիկ, ովքեր հարկեր են վճարում, որովհետև ինչքան շատ հարկ,
այնքան շատ փող, այնքան շատ փող պատավատների համար, այնքան շատ փող դաչաների շինարարության համար, այնքան շատ փող գործողումների համար, շռայլ ծախսերի համար, հեծանվա արշավների համար։ Այո, հերոս են այդ մարդիկ։ Այդ մարդիկ գումարը մուծում են, որ դուք վայելեք։ Միայն 2024 թվականին 2.5 միլիարդ դրամի մեքենա է գնվել, ծառայողական մեքենա է գնվել։ Հիմա այն մարդիկ, ովքեր հարկ են ուծել, հերոս են, թե հերոս չեն։ Այո, ձեր տրամաբանությամբ իհարկե հերոս են։ Եվ վերջին ռետորական հարցադրումս պարոն Շիրակ Թորոսյանի ելույթին չեմ կարող չանդրադառնալ, ծնունդով ջավախցի պատգամավորը իրական և ոչ իրական Հայաստանի դիսկուսի, այսպես տրամաբանության շրջանակներում ելույթ ունեցավ, նաև հայրենասիրության իր մոդելը բացատրեց, հետո իհարկե ասեց, ես չեմ սիրում այն մարդկանց, ովքեր ասում են, որ ես հայրենասեր եմ, բայց այդուհանդերձ մի հարց ուզում եմ տալ, իդեպ ռետորաբանական է Շիրակ Թորոսյանին, պան Թորոսյան, երբ հասկացաք, ով է իրական հերոսը, երբ 11 տարի նախորդ իշխանությունների օրոք ՀԿ խմբակցության պատգամավոր էիք, թե երբ որ 2018 թվականին սահում անցում կատարեցիք քաղաքացիական պայմանագրի շարքերը։ Շնորհակալ եմ։